Միս Հայաստան, վիցեմիս Եվրոպա 2005 գեղեցկուհի Լուսինե Թովմասյանն Instagram-ի իր էջում հրապարակել է իր և ամուսնու լուսանկարը, իսկ դրանից գրել է հետևյալը. «Օգնեք, ինչ հետաքրքիր նվեր նվիրել ամուսնու ծննդյան տարեդարձին»։ Լուրջ մոլորվել է։ Ավելի ուշ Լուսինեն հրապարակել է արխիվային կադրեր ներկայացնելով ամուսնու տարբեր տարիների տարեդարձները։ Կադրերից մեկին կից նա գրել է 2013 թվական, հենց այսպես սկսվեց ամեն ինչ։ Լուսինեն նաև ներկայացրել է, թե ինչպես է երեխաների հետ պատրաստվում տարեդարձին։ Ավելի ուշ գեղեցկուհին նաև հրապարակել է, թե ինչ առաջարկներով են հանդես եկել իր հետևորդները։ Գեղեցկուհին հրապարակել է նաև իր և ամուսնու համբյուրի լուսանկարը դրանից գրելով հետևյալը. «Ծնունդդ շնորհավոր, արկածախնդիր իմ սիրելի էակ. Ասում են կյանքի ընկեր և երեխաների հայր, ընտրելը կյանքում ամենակարևոր որոշումներից մեկն է. Ես միշտ գիտեի, որ դու կլինես լավ ամուսին և լավ հայր, բայց քանի դեռ միասին չէինք ապրել, ես իսկապես չգիտեի, որ դու կլինես հերոս ինձ համար. ԺՌՍ մեր ընտանիքի համար ամենադժվար պահին ու բարձրացնում ես մեզ վերև քեզ հետ միասին. Դու ինձ արդեն ապացուցել ես, որ մենք կարող ենք միասին անցնել ամեն ինչի միջով»։ Ավելենք, որ Լուսինեն և ամուսինը համարվում են հայկական շոու-բիզնեսի ամենառոմանտիկ զույգերից։ Նրանք հաճախ են ճանապարհորդում և կիսվում իրենց ջերմ լուսանկարներով։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։